Բացատրեք ինչ ա եղել։ Որ ասեմ Կարենը Ալեքսին փախցրել ա, որ հետը ամուսնանա, կհավատա՞ք։ Չէ։ Լիլիթ, ես հոգնել եմ, ինչքան պիտի սեն շարունակվի։ Ես ամբողջ օրը աղջկա շորեր հագնում եմ, գալիս եմ ձեր տուն, հիմա էլ էս գիշերանոցը։ Գիշերային ու ցերեկային կրեմները սկսել եմ տարբերել իրարից։ Զուգարան գնալուց միշտ մեկին հետս տանում եմ։ Էլ չասեմ, որ իմ նկարված սերիալները նայում եմ ու լացս գալիս է։ Լացդ չի գալի նրա համար, որ դու աղջկա շորերով ես, այլ վատ ես խաղում, դրա համար էլ նայում ու լացում ես։ Արփի, մի հատ ջնջի էդ վիդեոն։ Լիլիթ, գժվել ես, պոտենցիալ ռեյտինգ վիդեո էր։ Արփի, մի խանգարի, կինոյի ամենահետաքրքիր պահն է։ Ախր ինչքան պիտի սեն շարունակվի։ Հասկանում ես ինչ պատմության մեջ եմ ընկել ես։ Ինչի պիտի այդ Կարենը ինձ փախցներ ու ուզենար հետս ամուսնանար։ Լուրջ տենց ա եղել։ Լսի, չի կարա սեն շարունակվի։ Ես հոգնել եմ արդեն այս աղջկա շորերից։ Ես ուզում եմ վերադառնամ իմ նորմալ կյանքին։ Ուզում եմ առավոտները արթնանամ ու նորմալ սափրվեմ, այլ ոչ թե էպիլյացիա անեմ։ Ուզում եմ մենակով գնամ զուգարան, ուզում եմ շալվար հագնեմ։ Խնդրում եմ, էլի, Ալեքս, մի ջղայնացի։ Դու լավ գիտես, որ ես ավելի շատ եմ ուզում պապային այս ամեն ինչի մասին պատմեմ։ Ուղղակի հիմա չեմ կարա։ Չես կարա։ Լավ, ուրեմն ես հենց հիմա կգնամ ու իրան ամեն ինչ կպատմեմ։ Նորա, ի՞նչ ես անում։ Ալեքս։ Բա ինչ անեի, թողեի գնար պապային ասեր։ Չէ։ Ասիր գոնե նկարե այդ պահը։ Կոլոնա ա լինելու ու ահավոր կինո։